Գիտեք ինչն է հետաքրքիր։ Հարցը շատ գումար վաստակելը չի, իհարկե շատ լավ է, եթե մարդը կարողանում է շատ գումար վաստակել, բայց նույնիսկ եթե այդ գումարը այնքան է, որքան որ դու կարող ես վաստակել վարձու ոլորտում, կամ մի քիչ էլ անգամ եթե ավելի ցածր է, բայց այն ազատությունը, որ դու այստեղ ազատ ես աշխատում, ազատ ես տնօրինում, կարող ես աշխատել, օրինակ հիմա ես իմ խոհանոցում նստած եմ աշխատում, կուզեմ դրսում կաշխատեմ, այդ ազատությունը օնլայն ոլորտում շատ ավելի հաճելի է ինձ համար, կոնկրետ շատ ավելի հաճելի է, որ ես չունեմ վերադաս, որ ես ինչ-որ մեկի գրաֆիկով չեմ աշխատում, այլ ինքս իմ գրաֆիկով եմ աշխատում, ինչպես ինձ է հարմար։ Այն մարդիկ, ովքեր գնահատում են այդ առանձնահատկությունը, իրենք հետաքրքրվում են ցանցային բիզնեսով, իրենք գնահատում են ցանցային բիզնեսը և իրենք այստեղ կառուցում են իրենց հնարավորությունները, իրենց բիզնեսը։ Ես այդ մարդկանցից եմ, ով ուզում է և գումար վաստակի, բնականաբար այստեղ սահման չկա, և միևնույն ժամանակ ուզում է ազատ տնօրինի իր աշխատանքային պրոցեսները։